Բարի քեսօր, սիրելի հայրենակիցներ, նախ ուրախ եմ, որ այսօր այստեղ ես ներկայեմ։ Ես Մարիանա Սարգսյանն եմ, ով կազմակերպում է այս կարևոր, ինձ համար շատ կարևոր եւ վստահ եմ ձեզ համար եւ շատ կարևոր միջոցառում, որտեղ 100 ընտանիքի ժպիտ եւ ուրախություն եմ պարգևում։ Իմ երազանքներից մեկն է եղել եւ շարունակական բնույթ եմ գրում, ինչքան որ կարողանում եմ։ Ուրախ եմ ձեզ ողջունել այստեղ, վստահ եմ բոլորդ էլ շատ լավ եք, միշտ դրականը մտածեք, միշտ լավ եղեք, առողջ եղեք, թող Աստված ձեզ պահապան լինի։ Եվ երեկել ես շնորհակալ եմ, երեկել ես Գառնի եի գնացել, ձեզ համար նաև գաթաներ եմ բերել օրհնված, որպեսզի գաթաներից էլ օգտվեք, եւ կխնդրեմ, որ մոտենաք, ձեր անուն ազգանունն եք տալիս, տոպրակները ստանում եք, եթե սրտի ցանկություն ունեք, մոտեցեք նկարիչին, նկարիչը ձեզ կնկարի, ես էլ ձեզ կմոտենամ, բայց եկեք մի հատ տոպրակները անենք, հետո արդեն ավելի մտերմիկ։